Մի որոշ ժամանակ առաջ իմ բաժանորդների շատերը ցանկացան, որ ես պատրաստեմ սալ։ Անկեղծ ասած, ես ինքս չեմ սիրում սալ օգտագործելը։ Ինչպես արդեն ասել եմ, մեր ընտանիքն էլ փոքր է, այս պահին ամուսինս տեղ չի, որոշել էի չպատրաստեմ, բայց նկատում եմ, որ պահանջարկը քանի գնում, այնքան շատանում է, այդ իսկ պատճառով որոշեցի սալ պատրաստելու հետաքրքիր տարբերակով կիսվեմ ձեզ հետ։ Ինձ թվում է, բոլորս էլ ծանոթ կլինենք սալի մեր ավանդական պատրաստման եղանակին։ Այսօր ես պատրաստելու եմ մի փոքր այլ տարբերակով, հետաքրքիր ալինում, համեղ ստացվում, բայց միևնույնն է, անկեղծ ասած, ես չեմ սիրում։ Այդ իսկ պատճառով էլ ընտրել եմ բավականին շատ քիչ չափաբաժին, և եթե նկատում եք, լավ հաստ շերտով չի ինքը, բարակ են, դե ստացվեց այնպես, որ այս տեսակը ճարեցի, առանց կաշվի, իրանց լվացել եմ, չորացրել եմ, կտրտել եմ մասերի ըստ ցանկության, նայածում ինչքան հարմար է։ Սալը պատրաստելու համար ինձ անհրաժեշտ է բավականին քանակությունով սոխի կճեպ, որը նույնպես լավ տեղը տեղին լվացել է։ Հիմա կացայ հատակում, այսպես տակի մասում դնելու եմ սալը։ Սա եփված սալա, բայց չգիտեմ, իմ ամուսինը շատ հավանում է, հաճախ ենք պատրաստում, այդ իսկ պատճառով էլ որոշեցի այս բաղադրատոմսով էլ կիսվեմ ձեզ հետ, միգուցե ձեզ պետքական բաղադրատոմս կլինի։ Դե էլ չեմ ասում, որ կացան ընտրում ենք համապատասխան չափով, բայց ընտրել եմ կացան ոչ թե տափակ, ցածր կացա, այլ մի քիչ խորը կացա, որ այսպես ասած եփվելու տեղ ունենա, քանի որ հիմա տակի հատվածում, ինչպես տեսակ, դրեցի սոխի շերտ, այնուհետև մեր, չգիտեմ ինչ ասեմ, սալ երևակայ, եթե ինչ-որ ուրիշ հարմար բար լինի օգտագործել, ապա հուշեք, հայերեն տարբերակը, չգիտեմ, հայերեն պատրաստում ենք խոզապուխտ, բայց կոնկրետ սալը հայերեն երևի ճարպաշը, չգիտեմ, չեմ պատկերացնում ինչ ասեմ, ինչևէ չշեղվեմ, մի շերտով այսպես դրեցի սալը, հիմա եթե ձեր մոտ շատ է, բնականավոր մի քանի շերտով ենք դնելու, բայց կոնկրետ այս չափաբաժնի համար ես օգտագործելու եմ 1 լիտր ջուր, 1 լիտր ջրին գնալու է 3-ից 4 ճաշի թեթև գթալ, ոչ շատ լիքը, աղ, ես ոչ 3-ը կլցնեմ, ոչ էլ 4-ը, ինչպես ասում են, կընտրեմ ոսկե միջինը, կլցնեմ 3.5 համեմունքներից օգտագործելու եմ կլոր պղպեղ և լավրովի լիստ, սա էլ գնաց։ Հիմա նորից եմ ասում, եթե ձեր մոտ սալի շերտը, սալի քանակությունը շատ է, ապա այսպես շերտով շարելուց հետո նորից դնում եք կտրտած սալը, ավելացնում եք մի միայն համեմունքը, արդեն իսկ աղը ավելացնում ենք ջրի հաշվին, այն հաշվարկով, որ 1 լիտր ջրի համար օգտագործելու ենք 3-ից 4 ճաշի գթալ աղ, իհարկե խոշոր աղ, չեմ հիշում ասեցի թե չէ, ինձ մոտ ստացվեց այսպիսի պատկեր, որ ձեզ պարզու
հասկանալի լինի, չմտածեք, քիչ կլինի եւ այլն, եւ այլն։ Եթե աման ընտրենք ճիշտ, ինձ թվում է ամեն ինչն էլ ճիշտ տեղը տեղին կգնա։ Այդ ջուրը այսպես երեսնա կանգներ։ Հիմա դնեմ գազօջախից։ Հիմա որոշակի ժամանակ անց, երբ մեր սալը արդեն սկսեց եռալ, կցանկանայի մոտիկից ցույց տամ, որ տեսնենք ինչ կարքի է։ Գազօջախը իջացնում ենք ամենամարմանդ կրակին, ամենամարմանդ աստիճանին և եփելու ենք 30 րոպե։ 30 րոպե անց կրկին կհանդիպենք։ Հիմա արդեն անցել է ուղիղ իմ ասած 30 րոպեն։ Ժամանակն է գազօջախն անջատելու։ Կցանկանամ նորից ցույց տամ։ Այդ ինչքան է լավ ստացվելա, չեք պատկերացնի։ Չգիտեմ ինչքանով երևաց, չերևաց։ Հիմա արագ-արագ կացան փակեմ, ծածկեմ տաք սրբիչով և այսպես մեր լորվա բարբարով ասաց, մերելու ենք, թողելու ենք, այսինքն մնա աղաջրի մեջ։ Ցանկալի է այս գործողությունը կատարել ուշ երեկոյան, ես հենց այդպես էլ անում եմ։ Արդեն գիշերվա ժամը 11-ն անց կես է, 12-ին մոտ, ես հիմա ծածկելու եմ տաք սրբիչով, թող եմ մի ամբողջ գիշեր, որից հետո արդեն տեսեք սալի գույնը նույնիսկ կափարիչից ես կոմել ա երևում։ Հիմա ծածկեմ սրբիչով, առավոտյան արդեն նորից կշարունակենք։ Հիմա արդեն անցել է ուղիղ մի ամբողջ գիշեր, ամբողջ գիշեր մեր երկաթ սալը մնացել է այս սոխա կլեպային հեղուկի մեջ, քանի որ թողեցինք, որ ինքը համենվի, համ աղով, համ էլ սոխի գույնով և գույն նստանալուց հետո, հիմա այս անայեք ցույց տամ, ինքը նմանվում է այսպես ասած կապչոնի սալի, հլը նայեք, սա էլ է սա ցույց տամ։ Հիմա, քանի որ իմ պայմանները լավն են, ես ասենք ապրում եմ սեփական տան մեջ, այդ իսկ պատճառով ես չեմ չորացնելու, անձեռոցիկով էլ չեմ չորացնի, միանգամից թելը կկախեմ վրայից և բակում մի հարմար տեղ կկախեմ, քամ հարտեղ, որ ինքը շուտ չորանա, որ անցնենք հաջորդ գործողություններին, իսկ մտածում եմ, որ մարդիկ էլ կլինեն, կհարցնեն, բա մենք ասենք խոսքի օրինակ բնակարանում են ապրում, ոչ թե սեփական տան, իրանք էլ կարող են անձեռոցիկով լավ չորացնել, բավականին լավ, որ էլ չորանալու տեղ չունենա, կաթելու տեղ չունենա, այսպես ասած, և նոր արդեն սկսեմ չամանապատումը։ Հիմա կցանկանայի նորից մի անգամ էլ նայեիք, տեսնեիք, դա ինչքան լավ ու ճիշտ ստացվել է։ Հիմա ինչ եմ անելու, սովորական փայտիկով, ինչպես բաստուր մասու ջուղ իրանց ենք ծակծկել, սրան մի տեղից ծակում ենք, թելը անցկացնում և սպասում մինչև ինքը լավ չորանա, քանի որ պիտի դեռ չամանապատենք, այսպես,
Հիմա չորացնեմ, վերջացնեմ և նորից կշարունակենք։ Չորանալուց հետո մեր ապուխտն ունե այս պիսի տեսք, տեսեք ինչքան ինքը լավ է ստացվել ու ասեմ, որ շատ համեղ է ստացվում, իհարկե ամուսնուս ասելով ես չեմ սիրում, չեմ փորձում, չգիտեմ։ Հիմա ափսեի մեջ լավ մանրքերիչով ճզմել եմ սխտոր, որ ինքը այսպես խաշիլանման զանգված լինի, ոչ թե ասենք հատ-հատ խոշոր քերիչով քերված սխտոր, և արդեն ասել եմ, էլի կասեմ, ես ոնց կամ ձեռնով չեմ հագնում, ցանկալի է, որ սխտորով լավ պատենք մեր սալը ամեն կողմից, որ ինքը սխտորը պատվի, այսպես ասած։ Ինչու սխտորը չեմ խառնում չամանի և կարմիր պղպեղի հետ, դե երևի թե պատկերացնում եք, որ սխտորն ինքը խոնավ զանգված է, խառնենք իրար, ճիշտ հավասարաչափ ինքը չի կարա տարածվի, մի տեղ շատ, մի տեղ քիչ, մի տեղ գունդ, մի տեղ չգիտեմ, այդ իսկ պատճառով նպատակահարմար է, որ սկզբից սխտորով այսպես իրան ամեն կողմից լավ մերսենք, այսպես ասած, երբ զգում ենք, որ ամեն կողմից ինքը արդեն սխտորապատվեց, անցնում ենք չամանապատմանը, ասել եմ, էլի կասեմ, չամանն ու պղպեղը վերցնում ենք հավասար քանակությունով, ես տվյալ դեպքում վերցնելու եմ մի թեյի գդալ կարմիր պղպեղ, մի թեյի գդալ էլ չաման, այս պղպեղն էլ մոռացել է։ Մի թեյի գդալ էլ, մի քիչ արդեն սևը թեթև, սև պղպեղ, ու իրանց այսպես նորից էլի ձեռքով, թե դուք ոնց կանեք, ես չեմ կարա ասեմ, լավ խառնելուց հետո այսպես իրան պղպեղա չամանա պատում ենք, չգիտեմ ոնց ասեմ, ոնց էլ ասեմ, հաստատ ճիշտ կասեմ, ու վերջ մեր համեղու ընտիր չամանու արդեն իր գործը կանի, մեր ապուխտը, խոզապուխտը տվյալ դեպքում ավելի կհամեղանա, կարող եք մի քանի ժամ հետո արդեն օգտագործած լինել, իսկ ոնց ենք պահելու, սովորական ցելոֆանի մեջ, սննդային տոպրակի մեջ ավելի ճիշտ, փաթաթելու ենք, պահենք, օգտագործման ժամանակ հանենք, օգտագործենք, ես էլ եսպես, դուք արդեն պատրաստման ժամանակ, ըստ ձեր չափաբաժնի, կօգտագործեք թե սխտորը, թե պղպեղները, հիմա կտրեմ, միջուկներ նայենք, և այսօրվա մեր բաղադրատոմսը համարենք ստացված, խնդրեմ նայեք, ինքը ինչքան լավ է ստացվել, չգիտեմ, որ պատրաստեք, ինձ թվում է կհավանեք, իհարկե նախորոք ասեցի, որ խոզապուխտս ընտրացալը այդքան էլ հաստոտ շերտով չի, այնպես որ եթե դուք սիրում եք, ընտրեք բավականին հաստ շերտ, ուղղակի
Մեր խանութներում չկար նաև միջուկի գույնը, որ ավելի պարզ լինի, ավելի հասկանալի, չգիտեմ տեսախցիկը ֆիքսեց, չֆիքսեց, բայց փորձում եմ ձեզ մանրամասնել ամեն մի մանրուկ, ինչև է պատրաստման ընթացքին ծանոթացակ, այսօրվա համար նախատեսել եմ այսքանը, եթե հավանեցիք, լայքեք, բաժանորդագրվեք, գրանցվեք իմ ֆեյսբուքյան խմբում, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում, այսպիսի սա լստացա։